Eskale չի կազմակերպել ինչ-որ մեկը։ Eskale անում են այն մարդիկ, ովքեր ուզում են ապրեն ազատ, ովքեր ուզում են ապրեն անկախ, ու ովքեր ուզում են ապրեն ժպտալով։ Մարդիկ ինստիտյան առաջ են գալի։ Այդտեղ մի քանի օքի կանգնեք, ստե մի ավակվեք, չխանգարենք իրար։ Պարեք, ուրախացեք ձեր ցույցը արեք։ Ժողովուրդ ջան, մենք նույնքս մյուսին հարգում ենք։ Այդ հարգանքնա, որ սաղից միատեղելա, դերը հասցրելա ստեղ։ Արեք լսենք մեկս մյուսին, ունենք սաղսե կարծիքներ, սաղսել գիտենք, այս տարիների ընթացքում ՀԿ-ն ոնց է մեզի խաբել, ոնց է մեր աշկերին փոշի փչել ու ասել, լավ անելու, լավ անելու, այսօր մենք ենք ասել, մենք ենք տերը մեր երկրի, լավ անելու։ Հարգելի ժողովուրդ, ուրեմն մենք այսօր աշխարհում ցույց տվեցինք, որ մենք հզոր ենք, քանի որ մեր պարոն մարզպետը իր անձնական էջում հայտարարություն է արել, որ ինքը իր ժողովրդի հետ է։ Բայց, այստեղ կա մի մեծ բայց, պարոն մարզպետը իր էջում նշում է, որ մանրամասների համար քիչ անց Հարգելի ժողովուրդ, ուրեմն հիշեք ձեր արդար ձայնը ինչեր կարող անել, բայց մենք այսքանով չենք սահմանափակվում, ուրեմն
Մեզ ետեշնել պետքի, մենք ուզում ենք մեր ականջներով լսենք. Հիմա, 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 ժողովուրդ, ուրեմն, մենք չենք մոռանում, մենք դեռ չենք վերջացել մեր քայլը, մենք բազմել ենք հանդիպելու, ժամը հիշում եք, չէ՞, մենք բոլորին մեր կոչերով պետք է միացնենք մեզ, հարգելի ժողովուրդ, երբ մենք մեր արդար քայլն ենք անում, այստեղ տղաները դռների դիմաց կանգնած, չեն թողում, որ պարոն մարզպետը դուրս գա, արեք ողջունեք! Սիրելի ժողովուրդ, ամբերությամբ լսեք մեզ ինձի և այստեղի կանգնած ժողովրդին, սիրելի Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, մենք մարզպետարան ենք մտել, վերջնագիր ենք ներկայացրել մարզպետին, և նրա աշխատակազմին, որպեսզի իրենց հրաժարականը տան և կնքեն իրենց վերջնագիրը, այսպեսով վերջնել այս անարդարություններին, սիրելի ժողովուրդ, պետք է բոլորս միասնական լինենք, միանանք այս համազգային շարժմանը, այս համազգային քայլերը, որ ճիշտ կատարենք, ճիշտ անենք, հիմա մտել եք, վերջնագիրը ներկայացրել եք, մարզպետը փախել աստեղ չի, տեղակալներն էլ ասում են չկա, գցում են իրար վրա, ասում է 5 րոպեից կգա, 10 րոպեից կգա, պտի սենց մինչև վերջ կայնենք, ես սպասենք, մինչև իրա հրաժարականները տան, վերջ ես հաստավիս օլիգարխներին, և ես հաստավիս թիկնապաներին, իրան հերց կալիը, և պատկամավորներին, որով, որ ժողովրդի կողմիս չէ, լծված է նդիցունոքին, այն ժողովրդի հանդեր, նրանք անկախությունում մենք են պատագել, մերն էին անկախությունը, ե� ուզում են ես որ դուրս գա այս իրավիճակից, բայց չենք կարող անում։ Հարգելի ժողովուրդ,
մի հատ ուշադրություն դարձեք մեր մարզպետարանի դրան վրա, ինչ է կպցրած։ Ուրեմն, հարգելի ժողովուրդ, մեր վարչապետին տեղեկացնում ենք, որ մենք մեր կոչերով գրավել ենք Արմավիրի մարզպետարանը։ Միչև մենք մեր ուզածին չհասնենք, այստեղից չենք գնալու։ Մի կոն վարչապետ, ձեզ հետ նոր խոսում էր առաջին դպրոցի նախկին տնօրենը, Սիմոն Հեթերանը։ Ուրեմն, հարգելի տնօրեններ, օրինակ վերցրեք, այսօր մենք մեր կոչերով պահանջել ենք մարզպետի հրաժարականը, կամ միացումը, վախը նույն անել ենք քաղաքապետարանի դիմաց։ Մենք թողել, մտածելու ենք միանալ ազարդար քայլի։ Ուրեմն, հարգելի ժողովուրդ, հարազատներ, չմոռանանք, այստեղից միայն հնչելու է մեր վարչապետ Նիկոլի անունը։ Ես պարոն Գասպարյանի շնորհակալություն ենք հայտնում բոլորին։ Բայց այսօր պետք է ունենք կարողանանք ապահովել քաոս, որ աշխարհը տոնա ոչ մի երկրի պետք է մաղոր։ Ոչ մեկի վրա հույս չեն կարող դնել, մենք 28 տարի հույս կապեցինք, բացի գործազրկությունից, բացի այդ հրեշավոր բանկերի մարկերից, այս ժողովուրդը ոչինչ չստացա, ես որպես մայր, որպես կին, որպես հայ, ծնկաչող աղաչում եմ բոլորից, բոլորս մի մարդի նման ոտքի կընկնի, մենք ենք ցանկանում եմ մեր ժողովրդին հաղթանակ, ու ցանկանայի, որ մեր Նիկոլ Փաշինյանին վարչապետ, Հայաստանի Հանրապետության վարչապետ, ես իմ որպես եզդիների ազգի ներկայացուցիչ ցանկանում եմ մեր բոլոր ժողովրդին, մեր ազգին, ամբողջ աշխարհին, որ այսօրվա մեր նպատակը հաղթանակն է, նորից եմ ցանկանում, կրկնում, որ ցանկանում եմ Նիկոլ Փաշինյանին որպես Հայաստանի վարչապետ։ Եվ կայացեք ճիշտ որոշում, քանի դեռ շատ ուշ չէ, տվեք ձեր հրաժարականը հիմա Արմավիրի մարզի ժողովուրդ։ Nicole, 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 Nic
ծանոթություն է մինով Ես պարվել եմ ու պարվել եմ քանից ես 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 էլ քանցի ծանասանին Բայց իմ կանքն ամուր է քանից ես Իսկ ոտի հասնավել չգիտիս Thank you.
Հայաստան հպար չէի տեսել Հայաստանս Ես մեր ՀՀԿ-ի մարդիկ ցանկանում եմ իրանք ասածը տանել Իրանք որոշել են, որ տարան ես երկրի տերեր են Մեր ուզածը մի բան չի Մեր ուզածը ապրել այն Հայաստանում, որը մենք ենք ցանկանում Մենք ուզում ենք լինենք ազատ Արդար ու այդ ընկրիշտ արդ
Հանրապետության արգելի ժողովուրդ, խնդրում ենք, ողջունենք մեր ոստիկաններին, ոստիկաններն են, չեք մեռանում, ոստիկանը մերն է, ոստիկանը մերն է, շնորհակալություն, ուրեմն, արգելի մեծի, խոսքս ուղում եմ ձեզ, ուրեմն, ուշադիր նայեք ես երեխեքի երջանկությանը, ու հետքեի պատգամավոր, հանկարծ չփորձես, մեզանից ես ուրախությունը խլես, հաստատ նրան պատգամավոր, լիքը, վարճապետ,